Մեծ սիրով ողջունում եմ ձեզ, սիրելի երկրորդ դասարանցիներ։ Հույս ունեմ, որ բոլորդ շատ լավ եք։ Հիմա մաթեմատիկայի դաս է, եւ մեր դասի թեման է անհայտ նվազելին գտնելը։ Մեր նպատակն է այն, որ դասադասի ավարտին կարողանան գտնել տարբերության անհայտ բաղադրիչը, անհայտ նվազելին։ Եկեք դիտարկենք նկարը։ Ի սկզբանե պատկերված է եղել 8 ելակ, որից վերջին 3 հատի վրա գիծ է քաշվել, այսինքն այդ 3 ելակները ջնջել ենք կամ հանել ենք։ Եթե այս նկարը ներկայացնենք թվերի եւ թվաբանական գործողության միջոցով, ապա կունենանք հետեւյալը. 8-ից հանած 3 հավասար է 5։ Այստեղ 8-ը ցույց է տալիս ելակների սկզբնական քանակը, երբ դեռ ոչ ոք ոչինչ չէր վերցրել։ 3-ը ցույց է տալիս արդեն այս ջնջված ելակների քանակը, այսինքն թե այն եղած 8 ելակներից քանիսն են վերցրել կամ հանել։ Եվ վերջում 5-ը ցույց է տալիս, թե քանի ելակ է մնացել։ Եկեք միասին հիշենք հանման գործողության բաղադրիչների անվանումները. նվազելի, հանելի, տարբերություն։ Դիտարկենք հանման հետևյալ օրինակները. 19-ից հանած 4 հավասարը 15, 8-ից հանած 6 հավասարը 2, 17-ից հանած 4 հավասարը 13։ Այս բոլոր օրինակներում առաջին թվերը կոչվում են նվազելիներ, երկրորդ թվերը հանելիներ, և ստացված արդյունքները տարբերություններ։ Դիտարկենք հանման հետևյալ օրինակները. 19-ից հանած 4 հավասարը 15, 8-ից հանած 6 հավասարը 2, 17-ից հանած 4 հավասարը 13։ Այս բոլոր օրինակներում առաջին թվերը կոչվում են նվազելիներ, երկրորդ թվերը հանելիներ, և ստացված արդյունքները տարբերություններ։ Եկեք տեսնենք հանման հետևյալ օրինակը։ Այստեղ ունենք հարցական նշան։ Դուք էլ հիշում եք, թե ինչպես էր կոչվում այդտեղ գրված թիվը։ Այն կոչվում էր նվազելի։ Եթե նրա փոխարեն դրված է հարցական նշան, ուրեմն տվյալ գործողության մեջ այդ նվազելին անհայտ է։ Մենք չգիտենք, թե այստեղ ինչ թիվ է թաքնված։ Եկեք միասին մտածենք, թե ինչ թիվ լինի այդտեղ, որ հանման արդյունքում ստանայինք 3։ Իհարկե վստահ եմ, որ բոլորդ հասկացաք, որ այդտեղ պետք է լիներ 7։ Հաջորդ օրինակում եւս անհայտ են նվազելին, հանելին հայտնի է 6-ը, տարբերությունը եւս հայտնի է 2-ը։ Բոլորս միասին կփաստենք, որ հարցական նշանի փոխարեն պետք է գրենք 8։ 8-ից հանած 6 հավասար է 2։ Մենք նվազելին ճիշտ ենք գտել։ Եկեք շարունակենք նման օրինակ առաջադրանքները։ Տեսնենք ինչ ունենք այստեղ։ Դարձյալ ունենք անհայտ նվազելի, հանելի եւ տարբերություն։ Եկեք միասին ուշադրություն դարձնենք հետևյալ փաստի վրա։ Նվազելին ցույց է տալիս հանելի եւ տարբերության գումարի չափով թիվ։ Չէ՞ որ նվազելին այն թիվն է, որից մենք ինչ որ քանակություն հանել ենք եւ ստացվել է մեկ այլ քանակություն։ Ուստի այդ երկու քանակությունները եթե նորից իրար միացնենք, ապա կունենանք այն, ինչ ունեինք ամենասկզբում։ Դրա համար մենք կարող ենք նվազելին գտնելու համար տարբերությանը գումարել հայտնի հանելին։ 3-ին գումարենք 4, կստացվի 7։ Անպայման հիշեք, որ նմանատիպ առաջադրանքներ կատարելիս դուք ինքներդ ձեզ պետք է ստուգեք եւ բացառեք ամեն տեսակի սխալները։ 7-ից հանած 4 հավասար է 3։ Սա նշանակում է, որ մենք ճիշտ ենք գտել անհայտ նվազելին եւ կարող ենք անցնել հաջորդ օրինակներին։ Այս օրինակում ունենք անհայտ նվազելի, հանելի, տարբերություն։ Հիշենք նախորդ օրինակից, որ անհայտ նվազելին գտնելու համար տարբերությունը պետք է գումարենք հայտնի հանելին։ Եկեք այստեղ գումարենք։ Այստեղ տարբերությունը 11 է, իսկ հայտնի հանելին 6։ Արդյունքում գումարը կստացվի 17։ Եկեք ինքներս մեզ ստուգենք հարցական նշանի փոխարեն 17 տեղադրելով։ 17-ից հանած 6 կստացվի 11։ Հաջորդ օրինակում եւս անհայտ է նվազելին։ Անհայտ նվազելին գտնելու համար տարբերությանը գումարենք հայտնի հանելին։ 11-ին գումարենք 8, կստացվի 19-ը։ Ինքներս մեզ ստուգելու համար հարցական նշանի փոխարեն տեղադրենք 19-ը, կստացվի 19-ից հանած 8 հավասար է 11։ Սա նշանակում է, որ մենք անհայտ նվազելին ճիշտ ենք գտել։ Եկեք երկու օրինակ եւս դիտարկենք։
Ունենք անհայտ նվազելի հանած 7 հավասարը 2։ Անհայտ նվազելին գտնելու համար տարբերությունը պետք է գումարենք հայտնի հանելին, այսինքն 2-ին գումարենք 7, կստացվի 9։ Ստուգենք 9-ից հանած 2 հավասարը 7։ Հաջորդ օրինակում անհայտ նվազելի հանած 4 հավասարը 14։ Անհայտ նվազելին գտնելու համար պետք է տարբերությունը գումարենք հայտնի հանելին։ Տվյալ դեպքում 14-ին պետք է գումարենք 4 և կստանանք 18։ Ինքներս մեզ ստուգելու համար անհայտ նվազելի նշանի, հարցական նշանի փոխարեն եկեք տեղադրենք մեր ստացած գումարը։ 18-ից հանած 4, հավասարը 14։ Սա նշանակում է, որ մենք արդեն մեծ հաջողությամբ կարողանում ենք գտնել անհայտ նվազելիները։ Եկեք ամփոփենք և սահմանման ձևով ներկայացնենք, թե ինչպես պետք է գտնել անհայտ նվազելին։ Անհայտ նվազելին գտնելու համար տարբերությունը գումարում ենք հայտնի հանելին։ Այսպիսով կարող ենք ամփոփել մեր այսօրվա դասը։ Դուք այսօր սովորեցիք, որ անհայտ նվազելին գտնելու համար պետք է տարբերությունը գումարեք հայտնի հանելին։ Ամփոփենք այսօրվա դասը։ Այսօր սովորեցիք, որ անհայտ նվազելին գտնելու համար պետք է տարբերությունը գումարենք հայտնի հանելին։ Շարունակեք ուսումնասիրել ամենահետաքրքիր առարկան՝ մաթեմատիկան։ Եվ օգտագործեք ձեր սովորածը առօրյայում։ Մինչ նոր հանդիպում։